Բողոսարակելի երկրորդ թուղթը Կորինթացիներին, գլուխ 8-րդ, տալ արատաձեռնորեն. Եղբայրներ, ձեզ ցույց եմ տալիս Աստծո այն շնորը, որ տրված է Մակեդոնիայի եկեղեցիներին, որովհետև հակառակ իրենց կրած նեղությանն ու մեծ փորձությանը, նրանց ուրախությունն անսահման եղավ, և իրենց ծանր աղքատության մեջ նրանք մեծ արատաձեռնություն ցուցաբերեցին, քանզի իրենց կարողության համեմատ և նույնիսկ իրենց կարողությունից էլ ավելի հոժար կամքով իրենց տվածի մասին են վկայում. Բազում աղաչանքներով աղաչում էին, որ մեզ տան այն ընծաները և պաշտոնի մասնակցությունը, որ սրբերի համար է։ Եվ ոչ միայն այն չափ, որ չափ ակնկալում էինք, այլ իրենք իրենց ևս նվիրեցին նախ Տիրոջը և ապա մեզ Աստծո կամքով։ Աղաչեցինք Տիտոսին, որ ինչպես սկսել էր ավելի առաջ, նույն ձևով և ավարտին հասցնի ձեր մեջ այդ շնորը ևս։ Եվ ինչպես ամեն ինչում հարուստ եք հավատով, խոսքով, գիտությամբ, ամենայն փութաջանությամբ և այն սիրով, որ կա ձեր մեջ մեր հանդեպ, նայեցեք, որ այդ շնորհի մեջ էլ հարուստ լինեք։ Հրաման տալով չէ, որ ասում եմ, այլ ուրիշների փութաջանությունը տեսնելով ձեր սիրո անկեղծությունն եմ փորձում, քանզի գիտեք շնորները մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ ձեզ համար աղքատացավ, նա որ հարուստ էր, որպեսզի դուք նրա աղքատությամբ հարստանաք։ Եվ այս բանի վրա մի խրատ եմ տալիս, քանի որ դա ձեր օգտի համար է։ Դուք, որ առաջինը սկսեցիք ոչ միայն անել այդ գործը, այլև այն կամենալ դերևս անցյալ տարվանից, բայց արդ ավարտին հասցրեք այն, որովհետև ինչպիսի հոժար կամքով որ սկսեցիք, կատարեցեք այն ձեր ունեցվածքի չափով, քանզի եթե առաջուց հոժարությունը կա, տրվածը ընդունելի է ըստ տվողի ունեցածի և ոչ թե ըստ չունեցածի։ Ոչ թե ուրիշներին հանգստություն եմ կամենում, իսկ ձեզ նեղություն, այլ թող լինի հավասարությամբ, ներկա դեպքում ձեր արատությունը թող լցնի նրանց պակասությունը, որ նրանց արատությունն էլ լցնի ձեր պակասությունը, որպեսզի հավասարություն լինի, ինչպես գրվածել է, թե ով շատը հավաքեց, ոչինչ ավելի չունեցավ, իսկ ով քիչը նրանը չպակասեց։ Տիտոսի առաքելությունը։ Բայց գոհություն Աստծուն, որ ձեզ համար մեր ունեցած փութաջանությունը դրեց նաև Տիտոսի սրտում, որ իմ աղաչանքներն ընդունեց և առավել քան հոժարությամբ շտապեց գալ ձեզ մոտ։ Եվ նրա հետ ուղարկեցինք այս եղբորը, որի համբավը ավետարանի քարոզության մեջ բոլոր եկեղեցիներին ծանոթ է։ Եվ ոչ միայն այս չափ, այլև, նշանակվելով եկեղեցիների կողմից, ճանապարհորդության ընկեր դարձավ մեզ մասնակցելու այն նպաստներին, որ մատուցվում են մեր կողմից Տիրոջ Փառքի համար և մեր հոժար կամքով։ Բայց այս բանում զգուշացնում էինք, որ չլինի թե մեկը արատավորի այն ծառայությունը, որ մատուցվում է մեր կողմից, քանզի բարին ենք մտածում գործել ոչ միայն Տիրոջ առաջ, այլև մարդկանց առաջ։ Եվ ուղարկեցինք նրանց հետ մեր եղբորը, որին փորձեցինք շատ բաների մեջ, շատ անգամ փութաջան գտնելով նրան, և այժմ նա էլ ավելի փութաջան է ձեր հանդեպ իր ունեցած մեծ վստահությամբ։ Իսկ եթե խոսք լինի Տիտոսի մասին, նա իմ հավասարն է և իմ գործակիցը ձեր մեջ։ Գալով մեր եղբայրներին, նրանք եկեղեցիների կողմից ուղարկվածներ են և Քրիստոսի Փառքը։ Եվ արդ բոլոր եկեղեցիների առաջ նրանց նկատմամբ ցույց տվեք ձեր սիրո և ձեր հանդեպ մեր պարծանքի